Enron-ը համարվում է պատմության ամենախոշոր խարդախություններից մեկը։ Կազմակերպությունը սկսվել է որպես գազային ընկերություն, սակայն վերածվեց էներգետիկ առևտրի հսկայի, թղթի վրա հաջողակ բիզնես, իրական կյանքում թղթե տնակ։ Հիմնական սխեման հաշվառումն է mark-to-market մեթոդով, կեղծ շահույթ անմիջապես, նույնիսկ եթե գումարները դեռ չեն հաստատի ստացվել։ Enron-ը օգտագործում էր նաև SPV-ները, կեղծ ընկերություններ, որոնք պարտքերը թաքցնում էին որպես ապահովում օգտագործելով հենց իրենց սեփական բաժնետոմսերը։ Երբ բաժնետոմսերի արժեքը կտրուկ ընկավ, ամբողջ համակարգը բնականաբար փլուզվեց։ Արդյունքում 2001 թվականին գլխավոր տնօրենը հեռացավ, սկսվեցին կորուստներ եւ SEC-ի հետաքննությունը։ Տրամաբանական շարունակությունը բնականաբար եղավ դեկտեմբերի 2-ին կազմակերպության սնանկացումը։ Ներդրողները կորցրեցին $74 միլիարդ, ավելի քան 20,000 աշխատակիցներ իրենց կենսաթոշակային կուտակումները։ Սնանկացավ նաև աուդիտորական հայտնի ընկերությունը Arthur Andersen-ը։ Արդյունքը եղավ այն, որ ստեղծվեց Sarbanes-Oxley օրենքը, որը խստացրեց կորպորատիվ խարդախությունների դեմ պայքարը։ Դե բնականաբար top management-ն էլ ենթարկվեց քրեական պատասխանատվության։ Ինչ հետևություն ենք անում այս պատմությունից, որ նույնիսկ ամենախոշոր ընկերությունները պարունակում են ռիսկ եւ կարող են փլուզվել։ Ուրեմն եկեք լինենք զգոն եւ չանտեսենք կարմիր դրոշները։